Գիտեք ինչ մտածեցի։ Մտածեցի, հնարավոր բան է, ասենք, որ հանկարծ Ալիևը ձերբակալեր իր հողի համար կյանքը տված, իր հայրենիքի համար զոհված ադրբեջանցի զինվորի մորը։ Հնարավոր բան էր դա։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ոչ, որովհետև Ալիևը տականք չի, Ալիևը վիժվածք չի, կամ էլի մի բան, հնարավոր բան է, որ ասենք ադրբեջանցի կամ թուրք մարդը ինտերնետում հայհոյի իր երկրի, իր հողի համար զոհված ադրբեջանցի զինվորի մորը։ Նման բան հնարավոր է։ Ես կարծում եմ, որ նման բան կարող է անել միայն ցածրագույն, ստոր, վայրենի ու քոչվոր ցեղի ներկայացուցիչը։ Այսքանը։